Հարեցես երջակնեմ երկու փարցեցի սերիկուի սիրելի Փոլ Բադատյանին զավակներուն ընտանիքին եւ իրեն ասկականերուն եւ բոլոր համայքի հավիտյան սրձանց կայտնին խորքին ծավակտիներս ես Փոլի մոդեն ջանցած եմ 1974 թվականին միասին կորձեր ռազին ինքը ջանցված իր Փոլ Պրինս եւ անուն նվակախումբը իբանալի մեջ Փոլ եղած է շատ մեծանտավոր երկիչ ասված հոգին լուսավոր է Երնդարիքին համբերություն եւ մխիթարություն դա Փոլին մեծ մեկադար երկիչ աշխարհի մեջ չկա ասված ողորմեի ոգին արքայության մեջ շնորհակալություն